Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանն այսօր հրապարակեց Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի եղբոր ворթու գործով դատավճիռը։ Նարեկ Սարգսյանը դատապարտվեց 5 ու 6 տարվա ազատազրկմամբ։ Դատարանը հաշվացեց Նարեկ Սարգսյանի անազատության մեջ գտնվելու ժամկետը եւ նրա նկատմամբ վերջնական պատիժ նշանակեց 3 տարի 6 ամիս 23 օր ժամկետով ազատազրկումը։ Նարեկ Սարգսյանը մեгаվոր ճանաչված ապորինի կերպով ցանկ ռազմամթերք, պայթուցիկ նյութեր կամ պայթուցիկ սարքեր ձեռք բերելու, իրացնելու, պահելու, փոխադրելու կամ կրելու եւ թմրամիջոցների հոգեմետ նյութերի ապորինի շրջանառություն իրացնելու պատրաստելու նպատակով, կամ նրանք ապորինի իրացնելու հոդվացով, ինչպես նաեւ Անձի Արևանգումը կազմակերպելու համար։ Եր 2018 թվականի հուլիսից Նարեկ Սարգսյանը հետախուզվում էր։ Նա հայտնաբերվել էր Չեխիայում Ֆրանկլին Գոնսալես Անվամփ 2019-ի դեկտեմբերին Սարգսյանը արտահանձվել էր Հայաստանին։ nyt.aghpure.civilnet.et. Ղազախստանի իրադարձությունների գլխավոր դասը։ Ղազախստանի իրադարձությունների վերաբերյալ շառնակում են ինչեր տարբեր քննադատականներ եւ վերլուծություններ։ Այդ թվում այն հարցադրումների շրջանակում, որոնք առնչվում են հնարավոր արտաքին միջամտությանը կամ հենց արտաքին նախաձեռնությանը, այդ կապակցության վերլուծություններ դեռ կլինեն։ Միաժամանակ անկասկած է, որ եթե անգամ ոչ են սկզբից, ապա առնվազն իրադարձությունների որոշակի պահից արկա է արտաքին դերակատարների թե՛ բացահայտ, թե՛ որոշակի օրենսդրային միջամտության ու ներգործության իրողությունը։ Եվ սա նաև հասկանալի է, եթե անգամ ընդունելի չ է պետական ինքնիշխանության ու ազգային արժանապատվության տեսանկյունից։ Աշխարհը գտնվում է վերաբաշխանումների, վերադասավորումների, աշխարակարքի ձևավորման բարդագույն փուլում, և խոշոր կենտրոնները գտնվում են ուժեղ դի մակայության մեջ։ Միաժամանակ վարում են բավականին ինտենսիվ պրոքսի պատերազմներ թե ռազմական, թե քաղաքական բնույթի։ Հետևաբար առանցքային ռեգիոնների եւ պետությունների տիրույթում որևէ այត օրինակ առիթ որևէ այត օրինակ պատճառ ան միջականորեն դառնալու է նաեւ այդ խոշոր պայքարի կիզակետ թե чи բռնեկվել հենց այդ պայքարի շրջանակում Այստայդեմ Ղազախստանի իရာդարցությունները հերթական անգամ տալիս են գլխավոր դասը, որովևէ պետություն անկամ հաստատուն կայունության տպավորություն թողնող, ինչպես Ղազախստանը այդ օրինակ ծնցումներից խուսափելու համար պետք է կառավարվի ոչ թե կոռուպցիոն ամբողջատիրական կլանային, այլ ժողովրդավարական մասնակցային ներկայացուսչական սխեմայով։ Դա է առավելագույնս նվազ խոցելիության գրավականը։ Դա է արտաքին միջամտության ռիսկից առավելագույնս խուսանալու հնարավորությունը։ Հանրությունը Պետք է ունենա ազատ խոսքի, հանրային դժգոհության և ողոքի ազատ արտահայտման և իշխանությունն ազատ եւ օրինական ընտրության միջոցով ձևավորելու հնարավորություն։ Այդ պարագայում է, որ գրեթե զրոյացվում է իշխանությունից հանրային դժգոհությունը որևէ ավելի մեծ քաղաքական նկատառումներով օգտագործելու արտաքին վտանգը։ Ահա թե ինչ է Հայաստանի անվտանգության եւ ինքնիշխանության համար կարեւոր հասարակական համակեցության եւ պետական կառավարման այդ մոդելը։ Այն իհարկե չի կարող լինել բացարձակ անվտանգ եւ անխոցելի, ինչպես որևէ մոդել, սակայն այն թերևս ամենաօպտիմալն է, որ կապահովի համեմատաբար փոքր պետությունների կայունությունը։ կայուն Ոայ դամատեքստում է նաև, որ չափազանց վտանգավոր եւ հակապետական է, եթե որևէ ուժ փորձում է, է ընտրությամ ձևավորված լեգիտիմ իշխանությունը վիճարկել փողոցում, այլ ոչ պետական ինստիտուտներում։ Տվյալ երևույթն է դառնում ժողովրդավարական ներկայացուցչական կարգի պայմաններում պետական կայունությունը ճեղքելու արտաքին հնարավորություն քի բացառվում, որ Ղազախստանի դեպքերը տեղափոխվեն նաև Ուկրաինա կամ Միջին 아սիական որևէ երկիր, հատկապես Ուզբեկական, որը ռուսկու եւ արդյա թի պաշարներով երրորդ տեղն է գրาวում աշխարում։ Հնարավոր է նաև Ադրբեջան, ինչու՞ չէ նաև Վրաստան, որոնց դեպքում այլ բնույթի զարգացումներ են սպասվում։ Ժողովուրդ ջան, այլ ավելի հետաքրքիր իրողությունների ականատես ենք լինելու ու դիմություն կոչված երկու բևերների միջև կոչ դասնակ եւ Սերժ կլանների բախումն ուն հուսափելի է։ Ղազախստանի դեպքերից հետո նրանք ամբujելի հոկեական խաղանգանումների մեջ են ընկել։ Քոչը լավ գիտի, որ Վանեցյանն իրեն ձերփակալելու հրահանգը Սերժից ու Միշիկից է ստացել։ Ավելին, նրանք Ղազախստանի դեպքերից հետո հասկացել են, որ այլևս բռնի ուժով հնարավոր չէ ժողովրդից իշխանությունը զավթել։ Այդ ամենը սկսել են դիտակցել նաև նրանց սատարող Bashibozukները, որոնք արդեն Ռնետավասկի մեջ են։ Արողջ ե եք։ Մենք ժողովուրդն են տերը մեր երկրի։ Պատկերացնենք Հապկի հարցի քննարկում խորհրդարանում։ Ղազախստանի եւ Հապկի վերաբերյալ Հայաստանի որոշումների առընչությամբ հանրային դիտարկումներում հիշատակվում էր այն, որ Հապկի խայապահ ուժերի կազմում հայկական ստորաբաժանման ընդգրկման հարցը պետք է որոշվեր խորհրդարանի քննարկման արդյունքում։ Այդ առընչությամբ ինչ դրամաբանությամբ է գործել կառավարությունն ու ինչպես թերևս պետք է բացատրվի հանրությանը, սակայն բարձրացան ող հարցադրումների համատեքստում դիտարկ ենք ընդհանրապես ավելի լայն իրողություն։ Հայաստանում քննքի առարկայի վերաբերյալ գնահատականներում եւ մեկնաբանություններում խիստ հազվադեպ էին թե կողմ թե դեմ դիրքորոշումների քաղաքականապես փաստարկված բովանդակային դրսևորումները։ Սրա պատճառները տարբեր են, սակայն հավանականի մասով հանգում են Հայաստանի համառակիլեսյան գարշապարի վերածված քննքի, քաղաքական մտքի բացակայություն, քաղաքական մտքի իմիտացիոն դրսևորումների առատություն։ <K> քաղաքական ինստիտուտների ģերակշրող մասի ձևային բնույթ քաղաքական կառավարների մակերևութային միֆերի ռեգիոնալ եւ աշխարհ քաղաքական գործընթացների եւ իրողությունների խորքային գնահատման ինստիտուցիոնալ եւ ավանդույթային դիպրոցների բացակայություն։ Հետևանքն այն է որ հայաստանի համար լրջագույն քաղաքական եւ ռազմակ քաղաքական իրողությունների առընչությամբ հասարակական քաղաքական արձագանքների ģերակշրող մասը թելադրվում են այս կամ այն պատճառից բխող անznավորված մղումներից կամ քաղաքական եւ քաղաքացիական դեկլարացիաներից։ Սկզբում քննարկեն հերումնալով բուն քաղաքական խնդիրներից եւ հանգամանքներից։ Այդ տեսանկյունից օրինակ դիտարկելով հենց Հայաստանի խորհրդարանի հանգամանքը, փորձենք հիշել թե քանի անգամ է անցնողամիսների ընթացքում Հայաստանի խորհրդարանը դրսևորել քաղաքական լուրջ քննարկումների հակվածություն։ Հայաստանին դեմ օգտագործվող արտաքին եւ անկամ թշնամական նարատիվների խորհրդարանական շարժան առության լուրջ տրամադրվածությունը դրսեւորվել է։ Խորհրդարանում ընդիմությունը կարծես թե Ալբանով մտադիրել չէ զբաղվել գոնե առայժմ, թերևս չի էլ զբաղվել։ Իսկ հայաստանի անվտանգային լուրջ բողանդակային ուղենիշներ շոշափելն ու պատասխանատու կերպով դրան քննարկումն ելելը հայաստանի խորհրդարանի համար խորք երևույթ է։ Ըստ այդ մարhestականներ թվում դիտարկումները թե Հայաստանն պետք է հרץի վերաբերյալ խորհրդարանական քննարկում։ Բացի հերթական անօրակ աղմուկ աղաղակից խորհրդարանում չլինելու որևէ այլ պատկեր, սակայն կրկնենք սա անթանուն հասարակական քաղաքական շրիշակի հետևանք է։ Հետևաբար լուծումները բոլորովին խորհրդարանում չեն եւ գուցե նույնիսկ հասարակական քաղաքական կյանքի ցուսանակային մակերևույթին չեն։ Նյութի աղբյուր՝ Արաչինեը։ Անկարայում կբացվի ազգային մարտական ինքնաթիռների մասերի արտադրության ինժեներական կենտրոնի եւ արդյունաբերական համալիր։ Անկարայում դեղի կունենա 5-րդ ցերندի ազգային մարտական ինքնաթիռների կոմպոզիտային նյութերի արտադրության ինժեներական կենտրոնի եւ արդյունաբերական համալիրի ծածումը։ Այս մասին հայտնում է Թուրքական Անադոլու լրատվական գործակալությունը, նոր համալիրի արտադրությունը կբավարարի համաշխարհային կոմպոզիտային պահանջարկի 2%։ Միաժամանակ Կարայում գործելու է նաև ինքնաթիռների կառավարման եւ վերանորոգման կենտրոն, այդ նոր կենտրոնը նախատեսված է ավիացիոն արժունաբերության, բոլոր տեսակի բաղադրիչների արտադրության եւ նախագծման համար։ Նյութի աղբյուր՝ Arachin EM։